մենք հիմա դատական նիստը հետացեք են, ասենք անի, որ այս Արտմյանը չի եկել դատարան, նիստը հետացեք, կհասնեն, եթե կհամաձայնվի, կլինի ջեն դատական նիստը, այսօր դատական նիստը կհրավիրեն այդ Արտմյանը, իսկ եթե այդ Արտմյանը կցանկանա, ես մենք բոլոր նախապատրաստական ուղի ընթացքը, ինչ որ կատարել ենք, խնդրի դատարանին, եթե կցանկանա, դատարանը կկրկնի, ինչ կա սրա մեջ, ինչ հաղթում կա, ես հարցը բացեցին, ասում են արը, հիմա մեր իրավում չունեք խոսա և շահոնակում է հետ երկում, դատարանը Ավետիսյանի նկացմամբ նորից կիրառում է դատական սանկցիա, դատական նիստի դարը չից հերացում։